Հոկտեմբերի 17-ից 22-ը Մոսկվայում անցկացվելու է համառուսական երկրորդ հայրենասիրական միջմշակութային երիտասարդական սերունդ ճամբարը, որին մասնակցել է նաև հայաստանյան պատվիրակությունը։ Ֆորումներից մեկի ընթացքում Ռուսաստանի Դաշնության պետ Դումայի Եդինայ Ռոսիա կուսակցության պատգամավոր քաղաքական գիտությունների թեկնածու Օտարի Իոնովիչի հետ հանդիպման ժամանակ Ադրբեջանը ներկայացնող մասնակիցներից մեկը բանախոսին հարցրել է, թե ինչպես է նա պատկերացնում Լեռնային Ղարաբաղի հարցի լուծումը։ Մասնակիցներից մեկն էլ Օտարի Իոնովիչին հարցրել է, թե Հայաստանում տեղի ունեցած Թավշյա հեղափոխությունից հետո ձևավորված նոր կառավարությունն արդյոք լուծում կտա Ղարաբաղյան հիմնախնդրին։ Հայաստանյան պատվիրակության անդամ գործարար կուսակցության նախագահ Գեղան Բաղդասարյանը այդ հանդիպմանը հանդես է եկել Լեռնային Ղարաբաղի հակամարտության կարգավորման ադրբեջանցիներին ուղված առաջարկով։ Меня зовут Гегам, я армянин. Իմ անունը Գեղամ է, ես հայ եմ։ Լսում եի ձեզ եւ ինձ շատ դուր եկավ ձեր ելույթը, ողջունում եմ։ Մեզ մոտ Հայաստանում տեղի ունեցել Թավշյա հեղափոխություն, Սիրո հեղափոխություն, ներկապահին էլ տեղի ունենում սերնդափոխությունը։ Նոր սերնդի ներկայացուցիչ եմ նաեւ ես, կուսակցության ղեկավար եմ, ակտիվ երիտասարդ։ Մեզ երիտասարդներից եւ ընդհանրապես ամբողջ աշխարհի երիտասարդների մտածելակերպը հիմա այլ է։ Այլն են աշխարհ հայացքները կյանքի նկատմամբ։ Ես կարծում եմ, որ մեր երկրի կողմից ներկայում հարցն արդեն լուծված է, քանի որ Թավշյա եւ Սիրո հեղափոխությունից հետո սերնդափոխությունը ժամանակաշրջանում ենք։ Ուզում եմ խորհուրդ տալ ադրբեջանցիներին, դուք էլ արեք նույնը ձեր երկրում, ու մենք կլուծենք Ղարաբաղի հիմնահարցը։ Սիրով մենք կանենք դա միասին, որովհետև մենք կարող ենք դա անել։ Չէ՞ որ 21-րդ դարում ենք ապրում, և առհասարակ ամբողջ աշխարհում է հնարավոր նման հարցը լուծել նշված ճանապարհով։